բարի բախտ։ Ու ոչ միայն Բեռնա, որ աշխատանք ու հաջողություն է Սաղաթելյանն ի սրտե մաղթում մանդատները վայր դրած իր ընդդիմադիր գործընկերներին։ Չի էլ բացառում, որ նման դեպքեր էլի լինեն, բայց դա ամենահեշտ ճանապարհն է համարում։ Որ պահից սկսած մենք քննարկենք մանդատները ցած դնելու հարցը, այն պահից, երբ որ հասկանանք այդ մանդատները դնելով, կնպաստենք շարժման ընդլայնմանը։ Վարչապետի տիկնոջը վարդերով դիմավորած Քաջանի համայնքապետ Մանվել Փարամազյանի քայլի համար ափսոսում է Իշխան Սաղաթելյանը, չէ՞ որ նա ընդդիմադիր է եղել, ապօրինի ազատազրկվել է։ Նման դեպքերի կրկնությունը ևս չի բացառում, բայց բացառում է, որ դրանք կարող են մեծ ազդեցություն ունենալ շարժման վրա։ Իրոք հեշտ չի լինելու, իրոք մարդիկ են լինելու, որ չեն դիմանալու, իրոք մարդիկ են լինելու, որ ընտրություն են անելու։ Սաղաթելյանը շարունակում է պնդել, որ ընդդիմադիրները խորհրդան են վերադառնալու միայն իրենց օրակարգով, ինչպես հիշեցնում է, գնացին Արցախի հարցով նիստ նախաձեռնելիս։ Արդյունավետությունը նա էր, որ հանրության են հատված, ովքեր դեռ կասկածում էր, որ իրենք դավաճանան, ովքեր իրենք կասկածում էին, որ իրենք չեն Արցախը վարում քաղաքականություն, որով Արցախը պետք է մնա Ադրբեջանի կազմում, համոզվեցին։ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու նախաձեռնությունն ընդդիմության ձեռքին ևս մի գործիք է համարում, որը կօգտագործեն, երբ կլինեն բավարար հիմքեր։ Այդ հիմքերը իրավական քաղաքական առումով ակնհայտ է, որ կա, բայց այդ գործընթացը հաջողությամբ կավարտվի միայն այն դեպքում, եթե համաժողովրդական շարժումը հասնի այն կետին, որ այլևս այլընտրանք չլինի։ Ոչ հանրահավաքային օրերին ընդդիմությունը ձեռքերը ցալած չի նստում։ Կազմակերպական աշխատանքներով է զբաղված, ասում է Իշխան Սաղաթելյանն ու տեղեկացնում, գրեթե բոլոր մարզերում դիմադրություն շարժումը գրասենյակներ, խորհուրդներ է ձևավորել։ Թերությունները վերացնելու, շարժումը ավելի ընդլայնելու և կազմակերպելու ուղղությամբ հիմա գնում են հստակ աշխատանք։ Արցախին ասում ենք, այո։ Իսկ ընդդիմադիրներին եռամսյա վարժական հավաքներին մասնակցելու ցուցում տվող պաշտպանության նախարարին Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչը հորդորում է զբաղվել սահմանների պաշտպանությամբ։ Թող ձենը կտրի ու գնա զբաղվի Հայաստանի սահմանների պաշտպանությամբ, բանակի վերակառուցմամբ։ Ինքը առհասարակ պետք է կողմնորոշվի, շարունակում է զբաղվել ԿՊ-ի տարածքային գրասենյակների ստեղծումով, թե մեր երկրի պաշտպանությամբ։ Պապիկյանին իր գործով զբաղվելու հորդորը Սաղաթելյանն անում է հիշեցնելով, որ նրանք իշխանության են եկել խաղաղություն խոստանալով, բայց մնում են պատերազմի մասին ահազանգելով, իսկ նոր պատերազմն այս իշխանությունների օրոք Սաղաթելյանը կործանարար է համարում։ Անետովանցյան, Սերոբ Չերչիկյան, Երկին այսօր։